ունեմ մասսայական ելույթներ ունենալու, բայց այստեղ անդադ խոսվեց, որ պետք է համախմբել, պետք է համախմբել, քիչ մարդ է մինչև հիմա եկել, բայց ես կարծում եմ, որ շատ շատերը կգային, եթե նրանց շատ վախեցրած չլինեին, իրենց տնորենները, իրենց ղեկավարները, եթե նրանք վախեցած չլինեին, որ կզրկվեն իրենց աշխատանքից, իրենց աշխատավարձից. Դրա համար այսօրվա իմ խոսքը ոչ թե ուղղելու եմ, ոչ թե այսպես շատ վերամբարձ ինչ-որ բաներ եմ ասելու, այլ ուզում եմ ուղղել ընդդիմադիր շարժման հիմնական ղեկավարներին, ովքեր ունեն մեծ լծակներ, որպիսի աշխատեն մի շարք ուղղություններով. Առաջինը, ինչ են անում, որպիսի ենթադրենք ոստիկանության և զինված ուժերի հետ լեզու գտնեն, որպիսի նրանք վայրենավարի չվարվեն ժողովրդի հետ, որպիսի, ասենք օրինակ, մինչև հիմա հանդիպել են բարձրաշյան սպայական կազմի, ոստիկանության կազմի, կամ զինվորականների բարձրաշյան սպայական կազմի հետ հանդիպել են, ինչ որ մի հայտարարի եկել են, եթե չեն արել, դա անհապաղ անեն, եթե ինչ որ բաներ են պետք խոստանալ, նույնիսկ թող խոստանան, թող երևի խոստանան, որ չեն զրկվի իրենք իրենց պաշտոններից, աշխատավարձներից, ես չգիտեմ, ինչ քայլը պետք անել, թող անեն այդ քայլը. Հաջորդը, ուրեմն լիքը մենք գիտենք, որ շատ երիտասարդներ, նաև արդեն միջին տարիքի մարդիկ ընդգրկված են տարբեր տեսակի ՀԿ-ներում, որոնք ֆինանսավորվում են արևմուտքի կողմից կամ ենթադրենք, չգիտեմ, արդյոք արևմուտքի, թե արևմուտքի կողի տակ հարևան երկրներից։ Այդ մարդիկ մտածում են, որ նորմալ գործ են անում, պիտանի աշխատանքով են զբաղված, նրանց մեծ մասը կրթություն է ստացել արևմուտքում, գիտեմ բազմաթիվ լեզուներ, պրոֆեսիոնալներ են, այդ մարդիկ ստանում են բավականին բարձր աշխատավարձ, արդյոք ընդդիմադիրների այդ առաջնորդները հանդիպել են տարբեր ՀԿ-ների ղեկավարների հետ, առաջարկել են արդյոք նրանց այլընտրանք, որտեւ իրենք ահավոր մեծ թիվ են կազմում և նրանց հետ անպայման պետք է խոսել, ինչ այլընտրանքային ծրագրեր են առաջարկում տվյալ ՀԿ-ներին։ Իմ կարծիքով, օրինակ, կարելի է լիքը բաներ փնտրել, որպեսզի այդ մարդկանց դեմքով դարձնել դեպի ժողովուրդը, դեպի մեր հայրենիքը, ոչ թե շարունակեն ծառայել օտար ագենտների, օտար երկրների կամ երկրների շահերի։ Շատ կարևոր է դա, շատ հազարավոր մարդկանց գիտեմ, ովքեր գիտեք հիմա պահանջել ես քաոսի մեջ, երբ որ ինչպես ասում են շունը շապիկ է հագած կատուն վարդիկ, պահանջել, որ անպայման իրենք լինեն, անշահախնդիր, հայրենասեր և այլն, մի քիչ ֆանտաստիկայի սվերայից է, չկան, բոլոր մարդիկ այնպես չէ, որ անշահախնդիր են, քանի որ այս մարդիկ ստանում են նահավոր բարձր աշխատավարձներ, ուրեմն պետք է իրենց առաջարկել հայրենանվեր ծրագրերի մեջ ընդգրկվել, դիմել բոլոր մեծահարուստներին, որպեսզի իրենք բացեն իրենց քսակները և ֆինանսավորեն հայանպաստ ծրագրերը և նման ՀԿ-ների գործունեությունը կամաց-կամաց կամ միանգամից, չգիտեմ, դադարեցնել, եթե հիմա հնարավոր չէ միանգամից, ապա գոնե այդ մարդկանց տեղափոխել այլ դաշտ։ Ինչ է արվում ենթադրենք այն մարդկանց համար, ովքեր այսօր երջանկացած են, որ ասենք հարգայինը այսօր իրենց շատ չի տանջում, բայց պարզվում է, որ օր-օրի իրենց առևտրը կանգնել է, չեն կարող իրենք իրենց ուզած ապրանքները բերել, մի խոսքով ամեն անգամ ինչ-որ մի խումբ դուրս է գալիս իր ցույցով, ինչ է արվում, գնացել են, խոսել են արդյոք բիզնեսով զբաղվող մարդկանց հետ, այսինքն կոնկրետ քայլերը պետք ձեռնարկել, անընդհատ կանգնել ասել, որ ժողովուրդը ես ինչ դինջ է, ժողովուրդան հայրենիքը չի սիրում, կամ անվանել է ժողովրդին ժեղ և այլն, իհարկե կա մի մասը, որ անբուժելի է, բայց մեծ մասը նստաստանը տապկվում են, ասում են, վայ, ես ինչ եղավ, բայց դուրս չեն գալիս, որովհետև այլընտրանքային ինչ-որ մի ծրագիր է պետք իրենց առաջարկել, մի նոր ուղի է պետք բացել իրենց համար, պետք է իրենց համար նոր ապրուստի միջոց երևի ստեղծել, գտնել, համոզել, այսինքն բոլորի տները պետք է մտնել հերթով։ Ինչ է արվում ենթադրենք, անդադ բողոքում են կրթություն, մշակույթ, չգիտեմ ինչ, բայց կոնկրետ մեր ընդդիմության առաջնորդները ունեն որևէ փաթեթ։ Ես հենց հիմա օրինակ կոչ եմ անում, որպեսզի իրենք հրավիրեն լավագույն մասնագետների, որպեսզի նստեն, հետները խոսեն, այլընտրանքային ծրագիր առաջարկեն, ցույց տան այսօրվա կրթական այդ ամբողջ համակարգի բոլոր թերությունները և ասեմ, որ մենք առաջարկում ենք այս բաները, թե չէ անդադ կարելի է բողոքել և բոլորին մրել։ Իհարկե ստեղ քննադատելու այնքան հարցեր կան, ներքին քաղաքականությունից, արտաքին քաղաքականությունից, ամեն ինչից սկսած լիքը բան կա քննադատելու, բայց դրա դիմաց այլ ընտրանքային ինչ է առաջարկում, որպես դրան հակադրություն ինչ է առաջարկում, այլ շատ մեծ արագությամբ պետք է հավաքել բոլոր ասպարեզների մասնագետներին և
վերան բարձճարել ասել ու փոխանել կոնկրետ առաջարկներ անել, որպեսզի մարդկանց տներից դուրս բերել։ Պետք է առաջարկել, որ նրանք, ովքեր այսօր դպրոցի տնօրեններ են, օրինակ, եթե հանկարծ իշխանապողություն լինի, իրենք իրենց պաշտոնների չեն զրկվի, դեր ասած։ Թող մնան իրենց ինչքան որ ընտրական այդ պայմանագրով իրենց ժամկետն է, իրենք կաշխատեն այդտեղ դասատուներին, ուսուցիչներին, չգիտեմ, մանկավարժներին, չստիպեն, որ դռները փակած նստեն դպրոցներում երեխեքին էլ ասեն, ձեզ ինչ, ես զարմացած եմ ուղղակի, հայոց լեզվի ուսուցիչը ասում է, քեզ ինչ, ինչես ուզում դուրս գնալ, Արցախը որտեղ, դու որտեղ։ Ես լինելով անգլերենի մասնագետ ամբողջ կյանքս ուսումնասիրելով արտասահմանյան քաղաքականություն, արտասահմանյան մշակույթ եւ այլն, սիրտս տրակում է, չեմ կարող դումը նստել։ Հայոց լեզվի եւ պատմության ուսուցիչներն ասում են, քեզ ինչ Արցախում ինչ է կատարվում, ո՞նց թե։ Այնքան են վախեցած, որ արդեն ընկել են մյուս ծայրահեղության մեջ, մոռացել են իրենք ինչ լեզու են սովորեցնում կամ որ երկրի պատմությունը։ Դրա համար պետք է մարդկանց վախը փարատել, ոչ թե բոլորին դուրս գրել, հա, այլ պետք է վերել ես դաշտ, համոզել, չգիտեմ, մի ձևով, պետք է գնան այլ այդ ընդդիմադիրները, պետք է կազմեն առանձին խումբ, որոնք կգնան դպրոցներ, տնօրեններին կասեն, որ ձեզ վտանգ չի սպառնում, ձեր աթոռի համար երկիրը բարի մի տվել։ Կներեք, էլի շատ, այսպես գեղեցիկ չեմ խոսում երևի, բայց արդեն հասցրել են ես վիճակին։ Գնան տնօրեններին ասեն, որ ձեր պաշտոնները մնալու են, դուք ձեր աթոռներին նստելու եք, Տեր Աստված։ Թողեք ուսուցիչները ազատ ընտրության հնարավորություն ունենան։ Ոչ թե հայտարարեք, որ մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, միթե սա քաղաքականություն է, երբ որ երկիր ենք կորցնում, երբ որ ես չգիտեմ մեր ջահելների, ուսանողների, թորների ապագան ինչ է լինելու։ Սա քաղաքականություն է, սա բարոյական նորմերը պահպանելը, որը նրանք խախտվել է ամեն բնակավայրում, որը լուրջ տեղ է։ Շնորհակալություն։